Ոնց կարելի է գիշերը մեքենայով գալ և սրբել տանել ամեն ինչ անգամ խաղալիքներ, Մխիթար Գալեյանի մայրն հազանգել է Եռաբլուրից կատարված գողության մասին. 44-օրյա պատերազմի զոհված հերոսներից Մխիթար Գալեյանի մայրը, Աստղ Գալեյանը, Facebook-յան իր էջում տեղեկացրել է Եռաբլուրից կատարված գողության մասին. «Ես չգիտեմ ինչ բառով դիմեմ Եռաբլուրի գողերին, լավ դուք խիղճ ունեք, ոնց կարելի է գիշերը մեքենայով գալ կանգնել ու սրբել տանել ամեն ինչ անգամ խաղալիքներ, ու շատ լավ է եղել, որ ծեծեք կերել ու այն բանից հետո, որ մուննաթ եք եկել, թե բա կարողա սոված մեռնեմ, տոպիտի սատ կեր, բայց նման բան չաներ ու այն էլ ընտանիքով գրել է նա նշելով, որ ինքը դեմ չէ, եթե կոնֆետ են վերցնում, բայց նպատակային թալանն անընդունելի է, խնդրում եմ չասեք դրածա թող տանեն, այդքանը լավ հասկանում ենք, բայց դա օգտվել չի, դա գողություն է սրբավայրից», նշել է նա։